Դե ինչ բարով բոլորին, ասաց Զարանը ու բարի գալուստ մեր ձիվային RPG-ի աշխարհ։ Անցած սերիայում մենք զբաղվում ենք անկեղծ ասած չեմ հիշում ինքը ինչով էինք զբաղվում, որովհետև այդ ամեն ինչը նկարվել է մի 5 օր առաջ։ Ես սուղակի հիշում եմ, որ ես ձեզ ասել էի, որ հաջորդ սերիայից մենք կսկսենք մեր տեխնիկական մոդելը զարգացնել, ուսումնասիրել եւ այլն, բայց ես ես որքան որ հավաքում եմ, ես այն հույսով եի հավաքում, որ stay մոդելը սաղը լավ աշխատում է ու արժեն իրենք այն ինչ որ արժեն։ Ուստի ես պլանավորում էի սարքեի կարիեր, սարքեի հոսանքների գեներատորներ, որ այդ կարիերը կարիային հոսանք տա, բայց ես նայեցի ընդհանրապես, տեսա որ այստեղ ամեն ինչ այդքան էլ լավ սարքած չի, անկեղծ ասած ինձ այդ մի քիչ ջղայնացրեց ստաժը, բայց մենք ինչ կարանք անենք, ամենա լագիչը սկինն է, որ մենք պետքա պրոստը մեր design RPG-ի մոդը առաջ տանենք ու ըստ դրա էլ այս դրա տարբերությանն էլ արդեն տենանք ունի ինչ պետք է արվի։ Հիմնական հոսանքի հոսանքով ինչ որ բաներ սարքելու իմաստն էր, որ կարիեր դնենք, կարիերը մեր համար ռեսուրսներ հավաքի, այդ ռեսուրսները մենք լցնենք ու ունենանք անվերջ GMC, բայց քանի որ ընդհանրապես ես նայեցի, տեսա մեզ ասոբը EMC-ը պետք չի, հիմա մտածմունքների մեջ եմ, արժի անել այդ ամեն ինչը, չարժի, քանի որ ես սերիաները հելնելուց ցած ասած զապասով եմ անում, կոմենտերում գրել է, իմաստ չի ունենա, թե չէ ձեզնից կհարցնեի, որովհետև ես նայեք նկարում եմ հիմա, սրանից 3-ը հլա առաջի սերիան դուրս եկել, դուք մոտավոր հասկացեք տարբերությունը սերիաների դուրս գալու ու նկարելու, ուստի այդ ձևը ասենց ասած դուրս ամնում։ Երևի ես սկսեմ Divine Arpeggio-ն զարգացնել, առաջին բոսին գոնե կխփենք, ինչ-որ բաներ կանենք, նոր երևի կսկսենք արդեն ես հոսանքային գործերը, ոչ շատ հնարավոր է ես ես հոսանքային գործերը պրոստը կադրից դուրս անեմ, որովհետև իրանք այդքան էլ հետաքրքիր չեն, ես ես սուղակի ռեզուլտատը ցույց տամ ու կարաք հետո դուք հաշվեք, ասենք որտենակ էլ ես ես չեմ խափել եմ, նու եթե ստենում եք ալմազներ կա, ասել եմ որ չեմ ուզում այդ ալմազներին ձերտամ, դրանք մի քանի պատճառ, առաջինը ուզում եմ ուդաչով կերկավ կանդեմ, որ ավել լնի, ինչքան շատ ալմազ, այնքան շատ EMC, հիմա ես ունեմ հասասեմ 670,000 EMC, ես ամեն ինչ որ ժալի տանեմ, իրար հետ 700,000 կլինի, նայեք այստեղ ինչ եմ կրաֆտարել, բուլդոզեր, ես եսել չգիտեմ ինչա, չեմ փորձակել, բայց ոնց հասկացա ինքը մեծ տարածքը ուղակի մաքրում, ասենց ասած, բացի դրանից ես դեմ յատել ուրիշ դոմիկի նման բան էի սարքել, որը կարանք հեսա այդքան նայենք, ինչ էի ուզում անել ես, հա ես ուզում եի ես այսպես փակի ես բան մասը, որ ես իշնելուց միանգամից մոբերի դեմ չհայտնվել, ստենդ դուրը ուզում սարքեի, մոտ դուր չկա, ստե կարող է լինի մեջը դեվ վեր, դոսկե կա ուրեմն պետք, որպեսի նատե վերստակ սարքենք, մի հատ ստենց, կար մեջը վերստակ, ոչ ինչ դուր սենց անենք, ես դեր կուատը խծենք ստեն, ես մի հատիկ դուր ապետ, ես դիշտես հերթակա տրանսպորտացիայի ստոլեի ասոբա հոսանք չունի, ընդհանրապես 260-ը, ուստի կարանք մեզ սայնս միստակ սարքենք, ու դե ուզենք տանենք շարենք, ես տենց էլ մոտավոր պլանավորում եմ անել, տակ շտո, տակ ստեղ վակել, ստեղ մեր շախտայ բաննը, որ ներքև ենք իշտում, ստեղից է ես ինչ ռեսուրս կայքեք վերսնենք ու ընդհանրապես ստեմյատը ստոլից տնենք, դնենք, տնենք ոպշե ստեղ, ինչ իրավիճակը ստացվում, լիքը ռեսուրսներ կան, ես այս բայդերությամբ պեջկա չունեմ, որ ռեսուրսները բանանի, մի կոմից է դրա համար է ես ուզում հոսանքներով զբաղվեի, եկեք սենց անենք, ես սերիայից դուրս զբաղվեմ դրանցով, հետո ձեզ ուղակի ռեզուլտատը ցույց կտամ, որտեղ շատ անկեղծ եմ ասում, շատ ձանձրալի է այդ երևույթը,
միշտ դրա վրա է իմ let's play-ները փչանում, так что եկեք այդ ամեն ինչը կադրից դուրս ես թողեմ։ Հիմա ես կհարցնեք ինչի ամարյանում ես այս եկափորեցի ու ես ինչ ավաբշե obsidian-ը վի մոլը vanilla hammer smooth-ն կարա սենց անենք շնիկ համ տարբեր տեսակի մոլոտներ ավելացնում, ռեստոուն, պրիզմարին, գումաժի, ալմազնի, սարքեվում ասենց բաներից ու բլոկերից, ոսկու, ոսկու բլոկեր, ջելեզ, ջելեզ, իզումրոդ, իզումրոդ, հասկացա։ Չգիտեմ բոլորի ուրոնները բաները, այսի ունի թողան, ուրոն է ինձ այդքանը չի հետաքրքրում, ինձ ավելի շատ կարևորա, որ ինքը էֆեկտիվ լինի։ Հա, խիեմ ես յանեմ ես կեքա բանը սարքում, որովհետև դիվայն արպագեյում այն մոբը, որը որ պետք է, որի ծնգդմա այն ինչը պետք է բոսին սպանելու համար, գտնվում է այս բարձության վրա։ Օպա, լավա։ Հերսական լավայի բանը, եկեք այն։ 4-ստենք ես լավայի ես կան մասը, որ մեզ հանկարծակի չխանգարի։ Տեք, լագեց է։ Աննորմալ։ Հա, նայս։ Ինձ հատուկ ջղայնացնում։ Արդեն սպաուն եղան։ Եկեք մի հատ փորձի համար էսի սրա էֆեկտն է։ Ինձ հետաքրքրա ինքը ինչքան ուրոն է տալու։ Ալո, խփի։ Էյ։ Ահա, չէ։ Ես պրոստը միրը իբացեմ, վաղթ միրնի էի դրեմ, այն տուղ իշ միրով ասցի կրով մնացել անյուրը։ Արը կրով խպես, ուշեմ ես իշ կյալա ինչ-որ չգիլեմ չի վպում, սրանից ընգնումա վակելներ ու բուպիներ։ Ես, եվ ես մեկ անգը մի շաստով, ես ես դիվային RPG մոդը իմ ամենասիրած մոբնը համարվե երկար ժամանակ, ուստի ես ամեն ինչ գիտեմ իրա մասին։ Գիտեմ ոնց են պարտալները սարկում, ոնց են բոսերին գտնում, մասնագետ եմ ես ես մոբի կրճատ ասած։ Հա, ես պլանավորում էի սերիան սկսեի, որ արդեն տեղը սարքած ունեի վերևելնեի, բայց ասեցի, մինչև խոսամ, կակրազ ես գործերը կպրծնեմ, ու ընդհանրապես այսօր մենք ես ներքևի պլատֆորմի որով ենք սպահվելու, փորձելու ենք իրան մեծացնել, սիրունացնել, վեդրո։ Ու հեսա ես, որ տարածքը մաքրեմ, արդեն ֆակելներն է կհանեմ, որպեսզի որպեսզի սիրուն եմ այո։ Տիկ էլ ինչ կարելի ասել։ Հա, հիմա մենք ունենք մոտավոր 700 000 AMC, եթե ինձ պետք է սկզբի համար հերիքի, բայց եթե ես պլանա իմ պլաններով ես ուզում եի սարքեի տեք ուլուչնի կարիեր, որի համար դեն մեկ ինչքան ռեսուրս ապել, հլայ դրան սպասի, մի հատ ուլուչնի վերստակ պետք է սարքերի, որի հատը 100 000 AMC է, կարիերի համար 32-260 000, սաղի իրանետ մի 500 000 AMC է պետք լինելու, ըստ որի այդի հելը չհաշված բաները, ուրիշ են ինչ-որ պետք է գալու, դրա համար մեզ պետք է սերմայի համար ամեն ինչը, պետք է հավքել է սրանք, գիտեմ որ պրիատնի չի, իմ նարվերի վրա էր ազդում, բայց ինչ կարանք անենք։ Իհարկե ավելի հեշտ կլներ, որ ես բանով օրը excavation-ի զիբիլով ես ամեն ինչի կանդեի, բայց ստեղ կա մի հատ բայց, բացի էսենց սիրուն հավասարից նենց կծբխվեր, որ ուչը չանել ես նենց բան։ Ապշե կրիպերները ոնց որ թկած ունեն իմ բանի վրա, ֆակելների վրա, իրանք մեկ հատ տեղը գտնում են, որ սպաունելնեն։ Հիմա իմ մոտ unlimited-ի շիտն է, որի պրոշնեստը 1200 է, 2 հատ կրիպեր արդեն դրակել է, որ 1100 է մնացել, չգիտեմ, շատ է, քիչ է, սովորական շիտին է ինչքան գիտեմ Minecraft-ի, մի 200 է, 250 է, ինչ է,
Ոտ տակի է, ոտ պիրագի է։ Ստե վակել դնենք, որ շատ մուտ չլնենք։ Ստե նա վակել դնենք։ Ոչ ապսիդյան են ենց մուտ հասարկում։ Հնդա արդեն զոնբի են սկսան սպահոնում է։ Հրնայք են մելքի զոնբի ատրով։ Հատ ռավլեն է չեղեր։ Ակն։ Ուատոյ չես էլնում, զոնբիները չեն թունավորվում։ Հասկանալի է։ Ես իմ իտավիտի թուրը ատրավլենի ալներ։ Հինգատ ատրավլենի էր, ծոն հինգ վերկենով։ Դի։ Հեսա այս գիծնը տանեմ, ընդեղ հավասարացնեմ, այս ռեստուրսները հավակեմ, արդեն ֆակելները հանեմ, ու այդ մենք շարունակենք։ Так, ես պաուզան բացեցի, որովհետև ստե տարբեր տիպի թազա բաներ կան։ Առաջինը դիվենդերբեգեն ավերասկոն շախտյոր, ինքը շատ քյալ մոբա։ Սկավ է ուրոնա տանում, որտև այն ժամանակ իրավ ձեր ալմազնի կիրկա էր, չգտեսվի հիմա փոխել են, սարքել են, բայց ես օկան, որ չի խփում, ինձ էլի հետաքրքրում է, ինչու, շատ է հետաքրքրում, ես կասի, մինչև ես չխփեմ ես իրան, վրիցս չի հելնի ես էֆեկտը սլիպատայի, նայս, նայս, ոչինչ, լավն է, տեք, բացի դրանից, ինտեղ, Ender Pauk կար, պես լավ, ոչինչ թխած։ Հա, ես այսքան մասնել եմ մարդում, հանում եմ ֆակելները ու մենք սկսում ենք տպել իրանց։ Տակ, ես կրկին անգամ չհասցրեցի հետամ։ Ինձ հետ է կե, արա դաշը սրանք ես ինձ այդքան ուրոն չեն տանում։ Ոստու սրանք, արա կարող է սպանեք տղեք, ես լավ չէ։ Ոստե իրանք առագարագ են խպում, ու իրանք համով են լում, ախ, ինի խպի արա։ Մենակ դու չսա, այլանդակ ընտեն մեկ։ Տեք, ստե ես շահունակում եմ իմ զզվելի բանը, ես հիշեցի, որ մոբեր կան, որոնք սպավրի համար 4 բարդությունը, պետք մեզ սրանցից ա պետք, պավրիժդյոնն է ասկոլկի, սրանցից ծարկում ենք պավրիժդյոննի կամին, պավրիժդյոննի կամին ծարկում ենք եսի հետո եմ ես պետք գալու, սարկում ենք միստիչս կեչիսի, եսի մեր առաջին մոնստրնա, սրա սարկելու համար մենք նաև պետքա դժող ետանք, որ հավքենք տորի դվի սմիտը, որը որ ստացվում է տորի դվի ռուդահից, այս սրանքից եմ ես պետք, 0-12% է շանս իրա գեներացիայի, որը բավականին շատ է, այսա ես ես ամեն ինչը վերջացնեմ, ինք էլի կհանդիպանք, տակ, ես վերջապես ես ամեն ինչը ստեղ ավարտեցի, թե դու մեկ, թազա մոբեր հայտնվան, ռոտատիկներ, սրանց սպանելուց ձեզ ալմազ են գնում, ին բախտը չբերեց, ինձ ալմազ չեմ գավ, ու, նորմալ է, ես անբախտ եմ ուղեկի, չմտացեք տենցը, են վաղթ իրանք լրի ուրիշ տեսք ունեին, իրանց պատմության մեջ ընդհանրապես շատ, մեր վերջին խփան մնաց վրա, ին բախտը մաքսիմալ ոնց հասկացել չի բերում, որտեղ սովորաբար մի 3-4 հատ են խփում, տեք, եկեք ես ֆակելներն էլ անենք, ռադանենք, դե գիտեք, եթե ֆակել չկա, շանսը, որ սպաուն կլինեն, ավելի մեծ է, ախ, ես մենակ իմ ձեռը ֆակել հետս քաշկտամ, որ ձեզ մութ չլինի, ես մինչև չեմ մերը, եսա, որ ես սրանց սպանեմ, ես մի հատ վերև կբարձանանք, բանեմ, ուզում անեմ մի հատ, տիկ, ես չգիրեմ խի ասնս բաներել, բագ եղել ես գծի հետ, չանքերի լոհուդը ինչը, ինչն է պատճառը, բայց ոնց որ, ստեմ ուտազը դա այդկան է մոտ չի, աղա լավան է պատճառը, չգիրեմ, բայց պաստը մնում ապաստակ լավ է գեկսիցի հավքենք ստեղից, ու մի հատ բարձրանանք վերև, որպես ուզի, չգիրեմ, ձզ լսվում է կամին, այսօր վերջապես
Ուրեմն լավ եղանակը, հաճելի է դուրս ելնել շտակ մոտոցիկլով։ Ну, քանի որ ես դուրս չեմ հելնում, ես պրոստը տունը նստած եմ, ասեմ պատուանը բացեցի ուղղակի։ Իսկ մենք ամենից տելեպորտն ենք բացվում, հիանալից քանենք միապել, որ առավոտ լինի։ Ու ես ես վերջին անգամ մի հատ էլ մոդ ավելացրեցի զորկա, այն բախտինքը չկա, բայց եթե դուք արդեն քաշել եք, դրա մեջ կա։ Так, օպիտ այսա։ Բլոկոպտա, մի հատ իզումրուդա պետք, մենք իզումրուդ չունենք, բայց իզումրուդը ստացվում է փիլիսոփական քարին 2 ալմազ ճպցնելուց։ Եկեք մի հատ այստեղ ստենք էս ինչը որ, ոյ, так, մի րոպե։ Եկեք մի հատ այսենց անենք։ Ու ինչը ռուդայա կլստենք ստե։ Ինչ որ պետքա ժարիթ լինի։ Так, իսկ ինչ որ ժարի չպետք է լինի, բայց էլի ռուդա նման մի բանը լստում ենք ստե իհարկե։ Հա, ինչ էի ասում։ Так, մոռացա ես ինչ էի ասում։ Հա, իզոմրու փիլիսոփական քարն ենք վերցնում, ու 2 հատ ալմազ ենք վերցնում, ստանում ենք իզոմրու։ Չէ։ Բա լավ չի։ Մի հատ իզոմրու ջելեզ ենք վերցնում, փիլիսոփական քարով էլի լիքը բաներ կարաս անես։ Կարաս ու գելի ալմազ վերածես, եթե շատ ուզես։ Так, սխալ բան արեցի։ Այսպես։ Նասյակի բլոկեր ես արկեցի։ Ժելեզնի բուտյաներ, ճուճուճուճուճ։ Ճուպ, ճուպ։ Так, եկեք էսի տանենք վերևը դրանք։ Ես լավ ոչ մի բան զաչար չեմ պլանավորում անեմ, բայց դնենք ստե որ լինի։ Նայեք, Shift-ով Shift-ով աշկլիկ ենք անում, մոտիկից չեմ անում, որովհետեւ մոտիկից էս մոդելը նստացրեց, որ կարաս քաշտաս 33-րդ level 1765 օպիտ այդի։ Եթե հենց օպիտ ենք ուզում, գալիս ենք վրան, պրոստը մոտիկից ենք աշկլիկ անում ու հերվից Shift-ով լցնում ենք։ Աշկլիկով վերցնում ենք, Shift-ով աշկլիկով լցնում ենք հետ։ Այդպես։ 33-րդ level ունենք, էս ես հատուկ արեցի, որ հանկարծակի չեթամ սատկեմ ու պեսան բաբի միջը լինի, որ սաղոպիտը կորելա, հուսով եմ ինձ գհասկանակ, հելը որ սրանց ժարի տանելու վջավես կա ոչ հալ, բայց եկեք կսենք, արդեն 929,000 մենք բան ունենք, ինչը չի կարա չուրախացնի, հույս ունենանք հետագայում ավելի շատ ունենանք, որտեղ մեծ մասը ես հանելու եմ մոտալ բգային, ես մորացա ներքևը հանդնեմ, հա, կարանք սենց անել, կարկվազ ես սրանման մի բան է ուզում անել, եկեք մեր հետ միատ վետրով վերցնենք ու զաբոր, չէ, զաբոր չէ, լավ, եկեք բուրիշնի պլակի վերցնենք հասարակ, ստեղ ես առանձին միատ բան էի սարկեր, սրա անունը շախտա, տիպը բազովի շախտա է, այս մի բան, եկեք այսրանք քանդենք, ներքևը բան ունենք, ջուր դնենք, ու հենց ստեից գալուց ուղղակի ջրի մեջ կթռնենք, ինստումա հենց համ լավ կլինի, համ էլ արագ, սենց կարելի էր անել, ես է դեբիլի նման, չէ, բարև ձեզ, ես եկա, ոչ մեկ ինչ չեր սպասում, բայց ես եկա, ես մորացել եմ բանի մոդը նստուսնեմ, դեկ, տաբլիշկա էի ուզում ես սարքե, ես հիշեց ինչ էի ուզում սարքե, դեկ, լավ եկեք ժամանակա, որ ստեղ դնենք ես ջուրը, ինչև ես էթա միատ առակ էլի, ներքև, վերև, դոսկեք ու պալկեք, ճպ, ինձ մի հատա պետք ինգատը ձեզ, արձավ տաբլիշկ ես ունեի արդեն, այս նայս, այսա ճուրունեքը վերցնենք ներքևից, ու, այսի սենց եմ անում, որ ավելի հարմը, ի, Դավ ի գասպոտ, սավի դու պոյ չլավեք մի
իր է։ Նայեցի էլ է, որ ճիշտն է։ Լավ եք եք տելեպորտր մին գողակի մեր սմերցի մետքի վրա։ Այյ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 յ
ես որ բան արեցի։ Եթե պատի մեջ օվերիք չի խփեք։ Այս մոդերի մոբերի հիմնական պրիկոլը է դեր որ պատերի մեջ ով ենք ես փակում։ Դա քեսնից են քեսի գծրենք։ Որը կարող է սպանեք մի հատ էլ։ Տիկ։ Ձեզ ես ներքև եմ իշտում իսկ։ Վերտավ միշկես։ Յանտու։ Լեն, ծեմ, արեցինք, ընդեղ երկու ատել են սպահոնեղը, ասի լիտուչի միշերը մեծաճույքով ես տեմ ոչ ինչ ասնե իրանց, պես կան ելում են, ույ, տեկ։ Ինք արդեն լիկա հավուքետ ենք ես զիվիլից, օրենքով կարանք կցենք EMC սարքենք, վերսնենք արդեն, նայք, չասցրեցի սույստամ, մի ռոպե լավ, մի խպի, արա մի խպի, տեղ, նայք, սրանցի ծլումա հուլ է սարքել, պատրոն, ուհի, ես նոր հիշեցի, որ ես ես մոտ եմ կցել, դու կասկացակ իմ լևելը, հա, ինչ է ասում, հա, սենցիս պատրոն ալնում սարկել ու այսի պուշկայա, 4 անգամ 10 ուրոն է անում, պրինցիպի մենք կարանք այդ պուշկից սարկին, կրեմ ումա պետք, ասպենք կարանք պրոստ էտի ձեր մեջ պահեք, ստե սրանից վուլ բրանյայի դեպքում 50% ուրոն է դալիս հեռու կրակելու, ոտի շատ լավա ինձ թվում է։ Երևի մեծ ավնակողությամբ ես ես պուշկայից կսարքեմ սկզբի համար, ու քանի որ մենք համոզվեցինք ենց նոր, որ էտ կան է ախ, ապրեջ դեմ ու սկիլետները մնում են իմ ամնաչը սիրած դշնամիները, եկեք գիտեք ինչ եկեք ես ես ալմազներն է հավակեմ, մեկ այնց թվումա իմ ասը չկա սպասել, որ 6 հատի տեղը բախտներս, եթե հա անկարծ բերի 8 հատ կունենանք, տակ չտո ես եկեք ետ էլ հավակենք, տեկ, սենց անենք, ես նա նեկրոլոգոնս թապենք էրը, ես է մի հատ է բուլդոզերը կպործակենք, պրոստը պայվի համար, տեկ, ինն հատ սրայնց թողում ենք, սրանք կծում ենք սենց, տեկ, մի հատ նախարջին է սրանից, հատ սրանց պավրիրջյուննի, ինչ արի անմ, ես է չգնամ, ոպա, ինք հետ կան էլ բան չի, ալվանսի սպես թանգը համարվում, եկեք ես բուլդոզարը փորձարկենք, ինչ ուղակի հետակրքիր է ինք ապշեր ինչ անում, տակ, չես կցա, որժն բիտ պրանիկնու սիվոյ զիմլի մագիվ, ապրոպույցի սավ միսի ստրայնում զժեցյում կամնյում նատնակավարլի, չու, Transmutable, լավ, մենք մորանանք ժամանակավ, որ ես բուլդոզերի մասին, ես գիտե ինքը բուլդոզերություն անում, են է պարձվավիշ, որ սաճարի նման բանը, չգիտեմ ինչ ալնելու, տեքստ ես անք էթում այս պրոցեսները ժարիտի, տեք, օպիտը, հել ենք մեր օպիտը մի քիչ էլ լսնենք վերևը, ու եկեք ես կանով ավարտենք ես սերիան, հաջորդ սերիայում մենք գնալու ենք ադ, իյո, տեք, ռադել եք, դա էի ռադել եք, հաջորդ սերիայում մենք գնալու ենք ադ, ադում պետքավոր ցավոտ լինի ադում, ես մեծ հույսեր ունեմ, որ ադում ցավոտ է,
Так что, ձեզ Զարեներ ինչպես միշտ բոլորին շնորհակալություն դիտման համար, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, դրեք լայքեր, բաժանեք ալիքին, դրեք կոմենտներ, բոլորին շնորհակալություն ու բոլորին ցտեսություն։